Ես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում ապայմանդիտեք մինչև շատ կարևոր է։ Ադրբեջանը հիստերիայի մեջ է, նրանք պնդում են, որ իրանական ԱԹՍ-ները հատել են Ադրբեջանի սահմանը ու մուտք են գործել ադրբեջանական դիրքեր, անցել են նույնիսկ դիրքերը, և միայն մեկ հանգամանք է եղել, որ ադրբեջանական հակաօդային պաշտպանությունը չոչնչացնի դրանք, դա Իրանի հետ վատ հարաբերություններ չունենալն է։ Ադրբեջանը ինչքանով է ճիշտ այս ամեն ինչում, որ իրանական ԱԹՍ-ները հատել իրենց տարածքը, իրականում Իրանը հիմա իր սահմաններին կուտակումներ է անում իր իսկ սեփական անվտանգությունը ապահովելու համար, նաև ասում է, որ ինքը չի հանդուրժելու տարածաշրջանում որևէ սահմանային փոփոխություն, այսինքն ինչքա է դա պետք է մնա Սյունիքից մեկ կտոր Ադրբեջանը չի վերցնելու, և ինչու հենց Սյունիքի մասին ենք խոսում, որովհետև Սյունիքի հայտնի դեպքերից հետո, որ Ադրբեջանի նախագահը պնդում էր, թե իրենք շուտով գալու են Զանգեզուր և այլն, Իրանը հակադարձեց Ալիևին, ասելով հետևյալը, որ Ալիևը չի պատկերացնում դրա հետևանքները, և կոչ արեց հանգստանալ և վերջ տալ սպառնալիքներին, որոնք ուղղակի իրականություն նույնիսկ չեն կարող դառնալ։ Ադրբեջանը նույնիսկ չի կարող դրա մասին մտածել, որովհետև Ալիևը այդ հնարավորությունը չունի տարածք գրավելու կամ 1 մետր Սյունիքին մոտ գալու։ Իրանական ԱԹՍ-ների վերաբերյալ ադրբեջանցներն են միայն պնդումներ անում, Իրանից ձայն չկա, և հնարավոր է Իրանը իր սահմանների երկայնքով ԱԹՍ-ները թռցրել ավելի լայն տեսադաշտ ունենալու համար, և նաև վերահսկողությունը ճիշտ ձևով սահմանելու համար։ Ադրբեջանական հիստերիան անտեղի է, ուղղակի կարող է, իրենք մտածում են, որ հիստերիա բարձրացնելով կարող են Իրանի վրա ինչ-որ երկրներ հանեն, օրինակ Թուրքիան կարող է բարկանա, որ իրանական ԱԹՍ-ները ադրբեջանական երկնքում են, կարող է Պակիստանից ինչ-որ ձայներ հնչեն, Ռուսաստանը հնարավոր է ձայներ հնչեցնի, մի խոսքով երկրներ, որոնք միջև այսօր պաշտպանել են ադրբեջանական դիրքերը և միշտ եղել են հայերի դեմ, իրենց համար 3 միլիոնանոց Հայաստանը ուղղակի խնդիր է, որը իրենք փորձում են քիչ-քիչ վերացնել։ Սկսել են Լեռնային Ղարաբաղից, հիմա էլ 2-3 գյուղերի բնակիչներին ստիպողաբար հանում են իրենց նորակառույց տաներից, որոնք կառուցվել էին սփյուռքը հայերի փողերով, պետք է հիմա հանձնվեն ադրբեջանցներին։ Այսինքն Հայաստանի սփյուռքը նաև վինասավորել է ըստեղության ադրբեջանցների տաները։ Այս հակամարտությունից ու պատերազմից Ադրբեջանը երկար տարիներ, որ սպասել էր, ստացավ այնպիսի մեծ վարձատրություն օգուտ, որ սրա համար արժեր այդքան սպասել, ստացավ մի ամբողջ Լեռնային Ղարաբաղ, ստացավ Ալիևը փառք, և իր իշխանությունը վերջնականապես հաստատվեց Ադրբեջանում որպես ցմա իշխանություն, և իհարկե տարածաշրջանում Ադրբեջանը սկսեց ցույց տալ, որ իրենք գոյություն ունեն, մինչև պատերազմը Ադրբեջանը ոչինչ չէր, հիմա անգամ Ռուսաստանն է Ալիևի հետ հաշվի նստում, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև կնքվեց պայմանագրեր, որոնց բովանդակությունը հրապարակային չէր, բայց վստահ եմ, որ այդտեղ հակահայկական բաներ եղել են, կամ եթե ոչ հակահայկական, այլ նաև կարելի ասել Հայաստանի շահերին հակասող բաներ են եղել։ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ արդեն պատկերացնում են, եթե կրակում են ու ռուսները ոչինչ չեն անում, ուրեմն պայմանավորվածություն ևս եղել այդ ամեն ինչի շուրջ։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում ապայմանդիտեք մինչև վերջ շատ կարևոր է։ Աշխարհը շարունակում է իր ուշադրության կենտրոնում պահել Լեռնային Ղարաբաղը։ Ռուսաստանը ևս խոսեց Հայաստանը, այսպես ասած, մեղադրեց Ռուսաստանին, Ամերիկան խոսեց, Ֆրանսիան խոսեց, մի խոսքով խոսեցին բոլոր, բայց խնդիրը չլուծվեց։ Եվ այնպես չէ, որ Ռուսաստանի դեմ այսօր Հայաստանը խնդիր կարող է ունենալ։ Ինչու? Որովհետև Ռուսաստանը 2020 թվականից ի վեր, երբ տեղակայվեց Ղարաբաղում, ինքը եկել է և այդտեղ շարունակաբար սպանվել են հայեր, հայ բնակիչներ, զինվորներ, և Հայաստանը այդ ժամանակ այս հարցին լուծում չի տվել, այսինքն նոյեմբերին պայմանագրում պետք էր հստակեցվեր ռուսների անելիքները և չանելիքները, ինչը չի արվել։ Ռուսները իհարկե մեղավորություն ունեն, ռուսներին անմեղացնելը կլինի
Դավաճանություն Արցախի ժողովրդի անվտանգության առջև։ Մենք Արցախի ժողովրդին վստահել ենք ոչ թե ֆրանսիացի, ոչ թե ամերիկացի, այլ ռուս խաղաղապահների։ Ռուսները պետք է հասկանան, որ այս տարածաշրջանում, եթե իրենք չեն ուզում այլ երկրներից և մանավանդ եվրոպացի կամ ամերիկացի զինվորականներ գան, տեղակայվեն, ռազմաբազաներ սարքեն Ռուսաստանի քթի տակ, և այդ վստահությունը իրենք են ստացել, որ Ղարաբաղում պետք է լինի ռուսական խաղաղապահ զորք, իրենք պետք է այդ խաղաղապահությունը իրականություն դարձնեն, ինչը նշանակում գան խաղաղապահ աշխատանքներ իրականացնելու, բայց Թուրքիայի հետ համատեղ Լեռնային Ղարաբաղում բացեն իրենց ռազմական կայանը, որտեղ Թուրքիայի հետ է Ռուսաստանը աշխատում։ Պուտինը 3-4 ժամանոց հանդիպում ունեցավ Էրդողանի հետ, լրագրողները պնդում էին, որ այս հանդիպումը նաև մեծ դեր ու նշանակություն ունի Ղարաբաղում անվտանգության հետ կապված, մտածում են, որ այդ հանդիպման ընթացքում նաև կքննարկվի Ղարաբաղում տեղի ունեցող իրավիճակը, և վերջիվերջո կհասկանանք հետևյալը, թե Թուրքիան ու Ռուսաստանն ինչ կարծիք ունեն տեղի ունեցող իրավիճակին։ Իհարկե Թուրքիան Ռուսաստանին ծափահարում է, որ Ռուսաստանը որևէ ձև չի միջամտում, և Ռուսաստանի քթի տակ տեսեք ինչեր են կատարվում, երկու զոհ են տվել, 14 վիրավոր, և հետո կրակոցներ են շարունակաբար տինել, Ղարաբաղում անվտանգային մթնոլորտ թղթարված է եղել, ու այս ամեն ինչին գումարած այսօր էլ հայտարարում են, որ Լաչինը պետք է լքեն հայ բնակիչները, հայկական ավտոմեքենաների մուտք և ելք Լեռնային Ղարաբաղ պետք է կազմակերպի ադրբեջանական ձեռքերով պատրաստված ճանապարհով, որտեղ որ պետք է տեղակայվեն ռուսական անցակետերը, և ռուսները պետք է հասկեն այդ ճանապարհի անվտանգությունը, թե ինչու այդ ճանապարհը երևի թե ճանապարհը գալու է և կապելու է Հայաստանի Ղարաբաղի հետ, և նաև Ադրբեջանի Նախիջևանի հետ կամ Լաչինն են ուզում ադրբեջանցները վերցնեն որպես իրենց համար պատրաստի ճանապարհ դեպի Հայաստանի Հանրապետություն, և Լաչինի միջազգը օգտագործեն դեպի Նախիջևան գնալու համար։ Ամերիկյան մի շարք կոնգրեսականներ Ադրբեջանի կոչ են արել այս պայդրությամբ խաղաղություն հաստատել Ղարաբաղում, և Ամերիկայի իշխանություններին էլ կոչ են արել Ադրբեջանի նկատմամբ հստակ սանկցիաներ կիրառեն, որպեսզի խաղաղություն ապահովվի։ Իրենք նկատում են Ադրբեջանի լկտիությունը, որ Ադրբեջանը որևէ ձև չի ցանկանում պահպանել ձեռք բերված պայմանավորվածությունները, աշխատում է դրանք խախտել, ու այդ խախտումների հետևանքները լինում են մարդկային կյանքի կորուստներ։ Լեռնային Ղարաբաղում հիմա տարհանում են մի շարք քաղաքացիների, որոնք գտնվում են Բերձորում, Լաչինի Միջանցքի այդ հատվածում, քանի որ ճանապարհ